Ինչպես կորոնավիրուսային հիվանդության պայմաններում կազմակերպել հանրակրթական ուսումնական հաստատությունների գործունեությունը։ Սահմանվում է 6-օրյա աշխատանքային ռեժիմ։ Դպրոցում գտնվելու ժամանակահատվածը հնարավորինս սահմանափակելու նպատակով։ Դպրոց գալուց առաջ տանը պետք է չափել երեխայի ջերմությունը։ 37 կամ ավելի բարձր ջերմաստիճանի դեպքում դպրոց հաճախել չի կարելի։ Քանի որ դիմակն անհրաժեշտ է փոխել յուրաքանչյուր 3-ից 4 ժամը 1, երեխան դպրոց հաճախելիս պետք է ունենա նաև լրացուցիչ դիմակ։ Դպրոցի մուտքի մոտ իրականացվում է ջերմաչափում և առանց դիմակի մուտքն արգելվում է։ Դիմակ չունեցողներին տրամադրում է դպրոցը։ Դպրոցում գտնվելու ամբողջ ընթացքում անձնակազմն ու աշակերտները պետք է դիմակ դնեն։ Դասերը սկսելուց առաջ դասասենյակներն ամբողջությամբ ախտահանվում են, տարածքը նվազագույն օրը 3 անգամ օդափոխվում է։ Դասարաններում սովորողների առավելագույն թույլատրելի թիվը 20-ն է, 20-ից ավելի սովորող ունեցող դասարանը բաժանվում է 2 խմբի։ Այդ դեպքում աշակերտները դպրոց են հաճախում հերթափոխով։ Ուսումնական գործընթացն իրականացվում է պահպանելով սոցիալական հեռավորությունը։ Դասապրոցեսը կազմակերպվում է նույն դասասենյակում։ Դասամիջոցների ընթացքում սովորողները չեն լքում դասասենյակը, ելքերը կանոնակարգվում են ուսուցչի հսկողությամբ։ Սովորողները դասին մասնակցում են տեղից, գրատախտակի մոտ կանչել նարգելվում է։ Ժամանակավորապես դադարեցվում են երկարօրյա ծառայությունները, իսկ արտաուսումնական խմբակները գործելու են հեռավար։ Արգելվում են զանգվածային միջոցառումները, բուֆետների և ճաշարանների աշխատանքը։ Ուշադրություն, աշակերտն առկա ուսուցման փոխարեն կշարունակի հեռավար կրթությունը, եթե ինքը կամ ընտանիքի անդամը կորոնավիրուսային հիվանդության բարձր ռիսկի խմբում են, կամ ընտանիքում հայտնաբերվել է կորոնավիրուսային հիվանդության ախտանիշներով կասկածելի հաստատված պացիենտ։